Ողջույն, ես Աթևն եմ, Retiree հիմնադիրն ու արդյունաբերական դիզայներ։ Հայրս գրեթե ամբողջ կյանքը եղել է ավտոմեխանիկ, ու շատ հաճախ Բաքում ունեցել ենք ավելի շատ մեքենաներից մնացած մասեր, քան խաղալիքներ։ Իսկ ես միշտ այդ մասերն օգտագործել եմ խաղալու նպատակով։ Տարիների հետ տարբեր պատճառներով հայրս սկսեց զբաղվել խաղուցագործությամբ, ու որպես տան ամենահետաքրքիր ասերը լինելով մտածեցի, ինչ կլինի, եթե համադրենք մեքենաներն ու խաղուցագործությունը։ Մտածեցի ու հասկացա, որ կլինի retire։ Դե անգլերեն անիվը կոչվում է tire, մենք վերամշակում ենք այսինքն re, իսկ պապան է retire եղել իր գործից։ Հետաքրքրությունս ավելի մեծացավ վերջին տարիներին, ու ստատիստիկաներ նայելուց իմացա, որ մեքենայի միջին կյանքը աշխարհում 12 տարի է։ Իսկ ո՞ր են գնում մեքենաները մահանալուց հետո։ Դրանք գնում են մեքենաների երեսմաններ, առաջացնում հրդեհներ կամ իրենց հնավոր նյութերը անձրևների միջոցով անցնում են ստորգետնյա ջրերին։ Մի խոսքով մեծ վնասներ են տալիս թե մեզ, թե շրջակա բնությանն ու կենդանական աշխարհին։ Այս տարածքների մոտ ապրող մարդկանց 20%-ից ավելին հակված է շնչառական խնդիրներ ունենալու, իսկ արդյունաբերական հնդերների մոտ 15%-ը։ Դե լավ, ծվերի մասին հետո կխոսենք։ Ստացելով retire-ը, ես հույս ունեմ, որ հաջորդ անգամ ձեզ հարցնելուց, թե ո՞ր են գնում մահացած մեքենաները, դուք կպատասխանեք, որ դրանք վերամշակվում ու վերադառնում են ոչ թե ավտոտնակներ, այլ մեր տուն, իրենց նոր կյանքի հետևից։ Երազեք, վերամշակեք և ձեր երազները դարձրեք իրականություն։